Կյանքիս մեջ առաջին անգամ դիմում եմ Ամենայն Հայոց Կաթողիկոսին։ Ուրեմն 10 սրբազաններ ասում են, որ դուք պետք է գնաք հանգստի եւ նոր ընտրություններ կազմակերպեք հանուն արդարության, հանուն եկեղեցու մաքրագործման եւ այլն եւ այլն։ Տարիներ շարունակ բոլորիս հարց է ուզել, թե որն է պատճառը, որ օրինակ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդը, փոխանորդը Նավասարդ Կճոյանն է, ով որ Բենտլի, բրլիանտների, զենքի, օֆշորի, ինչ սկանդալի մեջ ասես չի ընկել, բայց կարգալույծ չի եղել, չի ուղարկվել Արարատյան այդ հայրապետական թեմից որևէ հեռավոր մարզեր եւ այլն եւ այլն։ Որն է եղել պատճառը, չգիտենք, ներողամիտ է եղել վեհափառը, էդ էլ չգիտենք։ Բայց հիմա հստակ մի բան գիտենք։ 10-ի մեջ ամենագլխավորը, ժողովրդին հայտնին այդ սկանդալներով հենց ինքն է, Նավասարդ Կճոյանը։ Հիմա վեհափառ հայրապետին խնդրում եմ այդ 10 սրբազաններին թողնել եւ դրանցից մեկին, Նավասարդ Կճոյանին, կարգալույծ հռչակել։ Կարգալույծ հռչակեք, մի հատ տեսնենք ոնց են Ռուբեն Ռուբինյանը, Նիկոլ Փաշինյանը, Վահագն Ալեքսանյանը եւ մյուսները ի պաշտպանություն Նավասարդ Կճոյանի սկսում հայտարարություններ անել եւ ողբալ։ Դրեք նրանց այն անհարմար վիճակի մեջ, այն վիճակի մեջ, որ իրանք իրանց դրել են։ Այսինքն իրանք ամենաանհարմար բանն են արել։ Կառչել են մի արքեպիսկոպոսից, օգտագործում են ձեր դեմ մեկին, ով որ վաղուց, շատ վաղուց արդեն չպետք է լիներ։ Դե մաքրագործում, մաքրագործում։ Վեհափառ հայրապետ, կարգալույծ արեք Նավասարդ Կճոյանին։ Ես, սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ, միացեք այս կոչին, տարածեք, միացեք, դե մաքրագործում, մաքրագործում։ Մի հատ նայենք, տենանք ՔՊ-ն ոնց է անելու, էլի։ Հանրապետականի սեղանները օծած, համագումարները օծած Նավասարդ Կճոյանին ո՞վ է պաշտպանելու։ Ժողովուրդ պաշտպանելու է, թե չի պաշտպանելու։ Թող դառնա հիմա էլ ՔՊ-ի բանը, արքեպիսկոպոսը, սրբազանը։ Կարգալույծ արեք, խնդրանքս է։ Միացեք, սիրելի հայրենակիցներ։